Հայաստանում բավականին տարածված է բուժ սպասարկման համար ապօրինաբար գումարներ գանձելը։ Պետք է իմանալ, որ այդ արարքը վարչական իրավախախտում է եւ առաջացում է վարչական պատասխանատվություն։ Համաձայն վարչական իրավախախտումների մասին Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 47.1 հոդվածի, բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնողների կողմից պետության կողմից իրաշխավորված անվճար բժշկական օգնության եւ սպասարկման մասին պայմանագրի առկայության դեպքում դրա իրավունքն ունեցող անձից բուժ սպասարկման համար վճարներ գանձելը կամ բժշկական օգնության եւ սպասարկման ծառայությունների տրամադրումը մերժելը առաջացնում է դուգանքի նշանակում 100.000 դրամի չափով։